Լոռու Մարգարովիտ գյուղում առաջատար ֆերմա բացվեց։ Ֆերմեր ընկերը մեր հայրենակիցը այսօր շատ կարևոր դերակատարում է ունենում տարածաշրջանում գյուղատնտեսության ձևն ու բովանդակությունը փոխելու հարցում։ Իհարկե այս գործում մեզ դերակատարում ունեն մեր միջազգային գործընկերները։ Առաջատար ֆերմա խնամքի ժամանակակից միջոցներով ժամանակակից կառավարում ունեցող և մակրացեղ կովերով համալրված անասնաֆերմա է, որը ստեղծվել է Մարգարովիցի ֆերմեր Արթուր Բեկչյանի անասնապահական բազայի հիմքով։ Մինչև հիմա մենք շինարարությամբ ենք զբաղվել, մինչև հիմա կենթանին վատ պայմանները մաղել, այդ ամեն արդյունքը մենք վաղվանից ենք տեսնելու արդեն, բայց հույս ունենք, որովհետև ահագին գրականություն ենք կարդացել սրա մասին, ահագին շփվել ենք փորձերի փոխանակում, գիտենք, որ լավ անելու ամեն ինչ։ Մարզում ընթանում է ևս երկու նմանատիպ անասնաֆերմայի շինարարություն։ Ֆինանսական մասնակցություն է ունեցել նաև կառավարությունը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն Դեսպանի, ծրագրի ղեկավարին պարոն Այվազյան ձեզ, բոլոր մասնակիցներին, բոլոր աջակիցներին, ովքեր որ աջակցել են, և ես որպես մարզպետ նորից իմ պատրաստականությունն եմ վերահաստատում, որ նման ծրագրերի դեպքում աջակցելու ենք ինչով հնարավոր է, և հնարավորինս պետք է ավելի մեծ և լայն ընդգրկում ունեցող ծրագրեր իրականացնենք մեր մարզում։ Նույն ծրագրով մարզում արդենից բացվել է նաև 10 անասնաբուժական կետ, արտերկրից ներկրվել են բարձր արտադրողական երինջներ, կովիրի ցեղային որակը բարելավելու նպատակով։ Հերթական անասնաբուժական կետը բացվեց նաև Մարգահովիտում։ Առաջատար ֆերմա և անասնաբուժական կետի բացմանը ներկա են և ելույթներ ունեցան Հայաստանում շվեյցարիայի արտակարգ և լիազոր դեսպան Ստեֆան Լազարոտոն, ավստրիական և շվեյցարական զարգացման գործակալությունների հայաստանյան գրասենյակների ղեկավարները։ Ռաչապապիրան, Լուրեր։